a sac pare que quelem viens es not iuns. O digue que el papi nasas, que tal me que lugar que nadans o que la del paro, o que quite la viens. Vina no se quitar es su paro. Vina si. Adiós, se me capita con un hit.
Elmer, Papi, Tam, Moru, Kids, Artyom, Terna, Gopik, Jan, Júra, Pare, Cseva, Hena, Kamec, Kargur, Dukic, Tercsum, Darna, Csamic, Kapré, Elmer, Papi, Tam, Moru, Kids, Artyom, Terna, Ura, Pare, Cseva, Hena, կապված, չէ՞, տիրամուրն ենք խնդրելու, ով անրուս սիրտ, Վարդանյան Արսենը չկա, Ղրմաջան Մանեն և Ինա, ու կզի եզրափակեն, ով անրուս սիրտ Մայր Հիսուսի, լսիր խնդրեմ ձայն իմ սրտի, ամանորի արշալույսին, խաղաղություն տուր աշխարին, Հետո որ բարձրանամ ձմեր պապիկը նվերներ արդեն վերածվին ինա։ Ինչ սենց գեղեցիկ ու սրանից լավ նվերներ ստանան, առողջ լինեն ու աստված պապիկը բոլորի պահի ու պաշպանի։ Ով ինչ կուզենար ասեր, ընդեղ մեր փոսին բալի։ Ես ծանկանում եմ Ստելային, որ նա սա լավ սովորի, նրա մայրիկին և հայրիկին լսին։ Ապր, դե ծապահարել մի հար։ Կա ինչ որ մեկը որել է ասելիք ունի։ Ես։ Դե գարիկ ու ուրիշ էլով է ինչ մաղթում Ստելիկին։ Ստելիկին ով ունի բարե մաղթան։ Ես մաղթան ասնեց Ստելայի։ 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 Ստ
շարքերը միասին։